Օրերս Դոնալդ Թրամփը հանդիպում է ունեցել The New York Times պարբերականի լրագրողների ու խմբագիրների հետ։ Կարոզարշավի ընթացքում Թրամփը սուր քննադատության էր ենթարկել պարբերականը, այն անվանելով անազնիվ և խաբեբա, սակայն այժմ նա ասում է, որ հարգում և ընթերցում է այն։ Թրամփն ակնարկել է, որ չի պատրաստվում Քլինթոնի մասնավոր էլեկտրոնային փոստի օգտագործման և Քլինթոնի հիմնադրամի հետ կապված գործերին ընթացք տալ։ Թրամփն ասել է, որ հետաքրքրված չէ Քլինտոնի գործի հետաքննության մեջ։ Լրագրողների հետ զրույցում Նյու Յորքի նախկին քաղաքապետ և ապագա կառավարության հնարավոր անդամ Ռուդի Ջուլիանին ասել է, որ այս որոշումն արտացոլում է ամերիկյան քաղաքական կյանքի բնորոշ գծեր։ Ամերիկյան քաղաքականության մեջ կա սովորություն, որ երբ հաղթում ես ընտրություններում, ապա թողնում ես անցած քարոզարշավն անցյալում, և եթե նա ընդունել է այդ որոշումը, ապա դա համապատասխանում է պատմական այդ սովորույթին, երբ ամեն ինչ դրվում է մի կողմ ազգը համախմբելու համար։ Թրամփը նախկինում քարոզարշավի ժամանակ մշտապես վիրավորել է Հիլերի Քլինտոնին, նրան անվանելով «խարդախ Հիլերի»։ Քարոզարշավի ընթացքում անցկացված ցույցերի ժամանակ նա կանգնած լսում էր, թե ինչպես էր ամբոխը կոչանում ձերբակալել Քլինտոնին։ Նա խոստացել էր հատուկ դատախազ նշանակել, որը կհետաքններ Քլինտոնի գործերը, և անգամ նախագահական բանավեճերից մեկի ժամանակ ուղղակի սպառնացել էր բանտ նստեցնել նրան։ Թրամփը նաև ասել է, որ մաքուր միջավայրը շատ կարևոր է և կարծում է, որ կլիմայի փոփոխման և մարդկության գործողությունների միջև առկա է կապ։ Նախկինում նա համաշխարհային ժերմացումն անվանել էր Չինաստանի ստեղծած խաբեություն, սակայն այժմ հետ է կանգնում Միացյալ Նահանգները կլիմայի մասին Փարիզյան համաձայնագրից դուրս բերելու իր խոստումից։ Հունվարի 20-ին Թրամփը, որպես նորընտիր նախագահ, կփոխարինի նախագահ Օբամային, ով նույն օրը կհեռանա Սպիտակ տնից։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։